Բարև ձեզ, Նյուսպրեսսայի հարգելի հետևողներ։ Մենք այս պահին գտնվում ենք Ծիծեռնակաբերդի հուշամարերի տարածքում։ Ես պատահաբար անցնում եմ այստեղով եւ ականատես եղամի զազրելի տեսարանին։ Այստեղ հրի է մատնվում, այնպես ինչպես Օսմանյան կայսրությունում է եղել, այս կանանց եւ աշխատակից տղամարդկանց կողմից, որոնք անհետացան մեր տեսադաշտից, կհայտնաբերենք նրանց շուտով։ Հրի են մատնվում այսպիսի փաստեր։ Այստեղ նաև Կոմիտասի լուսանկարներ, մի տղամարդ այսպես փրկեց այնտեղից, այդ տղամարդու լուսանկարը, ներողություն, այդ տղամարդը փրկեց Կոմիտասի լուսանկարը, հաստատ թղթեր են այստեղ, հենց այստեղ, Ծիծեռնակաբերդի հուշահամալիրի բակում, հայերի ձեռամբ, հայ համարվողների ձեռամբ, խաչ է քաշվում հայոց ցեղասպանության պատմության վրա։ Դու կարող եք կարդալ այստեղ, թղթի կտորներ են իրենց համար, պատրել են։ Իմ հարցին, թե ում հրամանով է, ում հրահանգով է վերածվում այս ամենը, ինձ պատասխանեցին, որ տնօրինության։ Հուսով եմ այս ամենը կունենա ոչ միայն քաղաքական, այլ և իրավական շարունակություն, թե ում է ձեռն տու, ում է պետք։ Բարև ձեզ, կասեք անուն ազգանունով, ովքեր են ձեզ հրահանգել, այրել ես փաստերն ու թղթերը։ Ով գործ ունի վառելու հետ, ես տղամարդ տեսա, որ այնտեղ թաքնվում այս պահին, ուղղակի ձեր տարածքն է, ես չեմ ուզում մուտք գործել։ Նրանց, ովքեր նոր են միացել, ես տեղեկացնեմ, որ մենք գտնվում ենք Ծիծեռնակաբերդի բակում, այստեղ քիչ առաջ հրդեհվում էր, իմ միջամտությամբ կանխվել է իհարկե այս պահին, բայց վստահ եմ, որ իմ հեռանալուց հետո շարունակելու են իրենց ձեր գործը։ Ես ներողություն եմ խնդրում իմ խոսելու այսպես բարկացած տոնի համար, որովհետև ասում եմ, Կոմիտասի լուսանկարը այս տղամարդը վերցրեց և ասեց, որ տանում է, որ քրկի։ Կոստանդնուպրոսի ռազմական արտակարգ Հատյանի դատավճիռը երիտ թուրքական ղեկավար գործիչների նկատմամբ։ Ռազմական Հատյանի դատավարության վերջում բացահայտվեց, որ Տրապիզոնում, Յոսխաթում, Ողադյոլանում և այլ ուրտեղ ունեցած գոտերածները կազմակերպվել և գործադրվել են միություն ու առաջադիմություն կուսակցության բարագլուխների կողմից։ Սա հավանաբար շարունակություն է այն բանի, որ երկրի վարչապետը հայտարարում է, որ Նեմեսիսի արձանի տեղադրումը սխալ էր, օրինակ, որ հայ-թուրքական հարաբերությունները պետք է կարգավորել և դա պետք է անել ցեղասպանությունը ուրանալու գնով։ Այսպիսի լուսանկարները ինձ այլևս պետք չեն, այրում են այսպիսի լուսանկարները։ Ցեղասպանության ենթարկված մանուկների լուսանկարներ եք դուք տեսնում։ Ես հրավիրում եմ և հրավիրում եմ նաև աշխատակիցների այսպես ուրախության տեսարանին հետևել զուգահեռ ֆոնին։ Շատ երջանիկ են հավանաբար այս փաստերը վերացնելու կապակցությամբ։ Ես հրավիրում եմ քաղաքային իշխանությունների ուշադրությունը, եթե նրանց կազմակերպմամբ ու ձեռամբ չէ այս ամենն արվում։ Այստեղ նաև այլ թղթեր են, որոնց չգիտեմ։ Աստված գիտի, թե մինչ մեզ ինչեր են արդեն այրել ու վերացրել։ Ներողություն, դուք էիք այրում, ձեռքիցս խլեցիք թուղթը, տեսանյութում երևում է, կասեք ձեր անուն ազգանունը, ձեր ղեկավարության անունը, ես ներկայացել եմ իմ անուն ազգանունով, բեյջս տեսնում եք,
Anun azganun, khntrum em yev inch asel zets. Kasek inch zets inch asel. Anun Yerevani, ha, grutyamp el. Yerevan-u pahenk. Tsagaspanut'une moranank vor Yerevan-u pahenk. Մենք ենք պահելու, դուք եք տղամարդիկ, բայց մենք կպահենք։ Դուք մենակ մի վերացրեք, մենք կպահենք։ Չունեք նախնիներ ցեղասպանության զոհ դարձած։ Եվ ինչպես եք սենց եք պայքարում։ Ես չեմ իմանում նկարները, ես իմանում հասարակ տերտերը։ Հիմա իմացաք։ Հիմա ես ոչտեղից գնամ չեք վառելու։ Վաղը գամ անձամբ ձեզանից պահանջեմ այս թղթերը չունենաք։ Այս թղթերը ձեզանից տանա։ Լավ էլի։ Ձեռքիցս թուղթը խլում վառում եք, տեսանյութ է կա։ Ես 100%-ով ես ասում եմ, թե կստանա։ Ներողություն, դուք ինչ աշխատանք եք անում այստեղ։ Կոմիտասի նկարը այս տղամարդը վերցրեց եւ ասեց փրկում եմ լուսանկարը։ Կասեք ինչ եք աշխատում այստեղ։ Լավ։ Դուք ինչ եք մասնակցում այդ։ Չէ, ես արեք։ Չեք տեսնում, ոչ մեկը չեք տեսնում, ինչ եք վառում։ Մենք ունենք է փոքր։ Մենք արխիվներ ենք վառել, ծանոթ անուններ արտեղ տրացել, դրանք ենք վառել։ Չենք իմանում մեջը նկարներ կա։ Արխիվ ինչի՞ համար է պետք վառել։ Չգիտեմ։ Քիչ եք գնում տնօրենի մոտ։ Բայց դուք ինչ եք ստանձնում այդ գործը անել։ Տնօրենի մոտ էլ անպայման կգնանք, ոչ մեկ չի պլստալու, ոչ մեկ չի պլստալու։ Հիմա ձեզ կարող է հանձնարարեն գնալ ինչ-որ մեկին կրակել, սպանել, ասել եք մենք շարքային մարդա սպանենք։ Չէ, ասում եք մենք։ Չէ, օրինակ եմ ասում, ասում եք։ Ինչի՞ եք ձեր դեմքը փակել, եթե չեք համաչում։ Ինչի՞ց եք վատացում։ Այդ նկարները բան են ասել։ Կոնե վատեք, ձեր ամն հասկանում եք ասել։ Ինչի՞։ Չեմ ասում։ Դա բանվոր եք, ոչ մի բան չեք անում, վնաս չեք տալիս։ Այժմ գնացեք դեր։ Ես անգելում դիտացան օրենությունը գնացեք ինձ իրացնում։ Ո՞վ է դու օրենությունը ստացում, բաթի ազգանունը ինչա։ Մամուկի։ Ինչի թող դու օրենն այնքը։ Ոսալու գնել։ Բոլոր դեպի։ Գնացիք իրանից այդ հարցերը։ Ցեղասպանության ինստիտուտի ես տարածքի կանաչապատման ինչի։ Եվ եկայ։ Իրա հաստիքը ցանուր գտնելը փոխտնորեն է։ Գնացեք Իրանից այդ հարցերը։ Այդ հարցերը իրենց բոլոր հարցերը իրենք պատասխան են տալու, դուք չկասկածեք։ Վերջացած եմ ասում։ Ինձ ամից մի այդ հարցերը ստացա։ Բայց դուք կարող եք պատասխանել օրինակ։ Բայց դուք թուղթը վերցնում ու վերջին 30 տարում փող են թալանել։ Ցեղասպանություն, Կոմիտասի նկար որևէ մեկը ես չեմ հիշում որ այրել այդ երբեք։ Դրա մասին չի խոսքը։